Հայաստանի եւ Ադրբեջանի արտգործնախարարները Վաշինգտոնում հանդիպման ժամանակ մտքեր են փոխանակել հավանական խաղաղության պայմանագրի տարրերի վերաբերյալ եւ արձանագրել, որ առկա է մի շարք խնդիրներ, որոնք դեռևս հասցեագրման կարիք ունեն, կարդում ենք մեր արտաքին քաղաքական գերատեսչության պաշտոնական հաղորդագրությունում։ Արարատ Միրզոյանը եւ Ջեյհուն Բայրամովը պայմանավորվել են թափ հաղորդել իրենց բանակցություններին ու եւս մեկ հանդիպում անցկացնել առաջիկա շաբաթների ընթացքում։ Հանդիպումից հետո ԱՄՆ-ի քարտուղարը հայտարարել է, թե Լեռնային Ղարաբաղի 30-ամյա հակամարտությունը պատճառ է դարձել մարդկային ու նյութական ահռելի կորուստների, թողել է խորը սպիներ։ Պետքարտուղարի խոսքից եւս մեկ հատված առաջարկում ենք լսել։ What we are seeing now. Այն, ինչ հիմա տեսնում եք, իրական քայլեր են եւ խիզախ քայլեր երկու երկրների կողմից անցյալը հետևում թողնելու եւ կայուն խաղաղություն հաստատելու ուղությամբ աշխատելու համար։ Երկու երկրներն էլ աշխատում են այդ ուղությամբ։ Ի վերջո, հարավային Կովկասի ավելի պայծառ ապագայի համար։